Հայաստանի Հանրապետությունում աշնանացան ծորենի սերնաբուծության ծրագրի շրջանակներում աշնանը Ռուսաստանի Դաշնությունից ներկրվել է էլիտային և սուպեր էլիտային սերմացու։ Հայաստանի Հանրապետությունում 2012-17 թվականներին աշնանացան ծորենի սերմնաբուծության, բարձր վերարտադրության սերմերի արտադրության ծրագրով Հանրապետության 4 մարզերի 12 շահառուների հատկացվել է աշնանացան ծորենի սուպերելիտային վերարտադրության 9-րդ սերմացու։ Պարոն Մանուկյան, Շիրակի մարզում քանի համայնք և քանի շահառուներ են ընդգրկված ծրագրում։ 2012 թվականի ծրագրի շրջանակներում Շիրակի մարզին ընդգրկվել է 15 համակ 39 շահառու եւ միևնույն ժամանակ նույն ծրագրում ընդգրկված է նաեւ 5 շահառու, որոնք կատարել են սուպերելիտային ցանկեր։ Իսկ քանի հեկտարի վրա է ցանկ կատարվել։ Էլիտային վերարտադրության սերմացով կատարվել է 370 հեկտար ցանկ, իսկ սուպերելիտային սերմացով կատարվել է 35 հեկտար ցանկ։ Իսկ արդյունքների մասին ինչ կարող եք ասել։ Նախորդ տարին համաձայն մեր դիտարկումները ցույց է տալիս, որ մոտավորապես 40% ավել բեր կստանանք, քանի անցյալ տարի եղել է երաշտ։ Այս տարի բնակնողական պայմանները բավականին նորմալ է, եւ եթե այս տեմպերով շարունակվի եղանակային պայմանները, բավականին լավ արդյունք կսպասվի Շիրակի մարզում։ Աշնանացան ծորենի սերմնաբուծության, բարձր վերարտադրության սերմերի արտադրության ծրագրում իր ծանրակշիռ դերակատարությունն ունի Գյումրու սելեկցիոն կայանը։ Այստեղ ցանկեր են կատարվել Ռուսաստանի Դաշնությունից ներկրված Կրասնոդարի 99 և Գրոմ սորտի բարձրորակ սերմերով։ Պարոն Ղարախանյան, ի՞նչ տարբերություն կա Կրասնոդարսկայա 99 և Գրոմ սորտերի միջև։ Կրասնոդարի արդյունավետ ցողունների քանակը ընդհանուր առմամբ 3-ից 3.5-ը, իսկ Գրոմինը 5-5.5-ը։ Սա նշանակում է, որ Գրոմի բերկատվության, այսինքն բերկային առանձնատկությունները ավելի արդյունավետ են լինելու։ Եվ ինչպես ցանկատարությունները տեսնում եք, այս բոլորը, այս եւ Գրոմը, եւ Կրասնադարի 99-ը մեր ծրագրի շրջանակներում են ներկրվել, ասենք Ռուսաստանի Դաշնությունից։ 99-ն արդեն 3-րդ տարին է մեզ մոտ գնում է, բավականին լավ արդյունքներ է ապահովում, միջին բերկատվությունը կազմում է 50-ից 55 ցեններ, որը նորմալ ցուցանիշ է մեր գոտու համար, իսկ Գրոմը առաջի տարին են դրել։ Եվ ես կարծում եմ, որ Գրոմը նույն ցուցանիշներով ավելի բարձր կլինի, քան ասենք Կրասնադարի 99-ը։ Իսկ քանի տոննա սուպերելիտային սերմեր եք ստացել Ռուսաստանի Դաշնությունից։ Ծրագրի շրջանակներում մենք ստացել ենք 4 տոննա սուպերելիտային սերմացու, 2 տոննա Կրասնադարի 99-ը եւ 2 տոննա Գրոմ սորտերը, որոնք բազմացվելու են, երթվելու են մեր այն ֆերմերներին, որոնք պետք է կարողանան ստանալ էլիտա եւ այսպես վերարտադրությունը կազմակերպել։ Ռուսաստանի Դաշնությունից ներկրված Կրասնոդարի 99 եւ Գրոմ սորտերը կենսաբանական առանձնահատկությունների շնորհիվ, հաղթահարելով Շիրակի մարզի ձմեռային բնակլիմայական ցուրտ պայմանները, ձմեռումից դուրս են եկել նորմալ թփակալված վիճակում։ Գյումրու սելեկցիոն կայանում փորձարկող բոլոր սորտերն էլ աչքի են ընկնում բարձր բերքատվությամբ։ Արդյունավետ ցողունների մասին են խոսում, այդ սրանք են, այ դիտում ես 1 2 3 4 5 6 երկատվության աշյանը կախված է սրա այդ մեթոդաբանությունից։ Ինչքան արդյունավետ ցողունների քանակը շատ է, այնքան արդյունքները բարձր կլինի, բնական։ Ունեն մի հատիկից ինչքան է կազմում, ստացվում են մի քանի ցողուններ, դրանից մի մասը հասնում է հասկակալել, երբ բերկաբավել, իսկ մի մաս մնում է թերաշ, սրա նման, որը արդեն բերկ տալու ունակություն չունի, ուշ կլինի, վեգետացիան կավարվի, բայց ինքը չի հասնի հասկակալի։ Մեր ունեցած գարու նուտանց 115 սորտի առավելություններն են, որ առնվազն 3-ից 4 արդյունավետ ցողուն է կազմավորում, այսինքն մի հատիկից կազմվում է մոտավորապես 3 հասկ, ամեն մի հասկնել մոտավորապես, եթե հաշվարկենու 30-33 հատիկ լինի, մոտ 80-90 հատիկ մի հատիկ։ Մաքսիմալ է գնում, էլի։ Դա կախված է ագրոտեխնիկայից, մշակության պայմաններից և եղանակային նվաստավոր պայմաններից։ Մի խոսքով ասած, գյուղատնտեսության ամբողջ
գործնեության արդյունքը հետևյալն է 50% իր ամբողջ ագրոտեխնիկայով իր ամբողջ համալիրով իրականացնող մարդն է մասնագետը իսկ մնացած 50% բնությունից է կախված Սելեկցիոն կայանի սերմնաբուծական տնկարանների ցանկատարածներում փորձարկվող Ռուսաստանի Դաշնությունից ներկրված սորտերը տեղափոխվել են բազմացման տնկարաններ։ Սուպերելիտային ցանկատարածքներից սպասվում է բարձր բերք։ Սելեկցիոն ցանկերում ես վերցրել եմ Կրասնադարի 99 և Գրոմ սորտերը և դրել եմ հիբրիդային տնկարանում նոր սորտեր ստանալու համար։ Կատարել եմ 7 կոմբինացիա մեր տեղական սորտերի և այդ ներկրված Ռուսաստանի սորտերի միջև տրամախաճում։ Ես պատրաստում եմ այդ սորտերի և մեր սորտերի միջև նոր սորտ ստեղծել, նոր սորտ, որը մեր պայմաններին հարմար լինի և իրենցից էլ ավելի բարձր բերք տա։ Մայրական փոշին հանել ենք, ուզում ենք, որ հենց այս ցածերը Կրասնադարն է։ Վերցրել ենք սիմիտի, մեր տեղական համարները, ուզում ենք, տեսնենք ինչ կստացվի։ 2013 թվականի գարնանացանի համար արտերկրից ներկրվել և տեղական սերմարտադրողներից գնվել է 850 տոննա գարու սերմացու։ Ծրագրով Գյումրու սելեկցիոն կայանը շահառուներին տրամադրել է իր սերմադաշտերից ստացված գարու էլիտային նուտանց 115 և Գյումրի սորտերը։ Դրանք վաղահաս են, որի շնորհիվ բերքահավաքը կազմակերպվում է անկորուստ։ Գյումրու սելեկցիոն կայանից քանի տոննա գարու սերմացու է տրամադրվել շահառուներին։ Տրամադրվել է շահառուներին 150 տոննա, որից 107 տոննան մեր Շիրակի մարզի ֆերմերներին։ Եվ կարևորն այն է, որ մեր ունեցած և տրամադրված գարու սորտերը իրենց բերքատվությամբ ավելի բարձր որակական հատկանիշներ են դրսևորել և բերքատվությամբ էլ բարձր են եղել։ Սերմարտադրության զարգացման ծրագրից լավ արդյունքներ են սպասում նաև Շիրակի մարզի ֆերմերային տնտեսությունները։ Ցանկերն աչքի են ընկնում ձլունակության բարձր ցուցանիշով։ Պարոն Սերգոյան, դուք մասնակցում եք այս ծրագրին, ինչ արդյունքներ ունեք։ Շատ լավ արդյունքներ ունենք, երրորդ տարին է մասնակցում ենք ծրագրին։ 2 տարին շատ հաջող բերք ենք ստացել, մինչև 75 ցենտներ բերք եմ ստացել։ Այս տարվա արդյունքը երևի ավելի առավել լինի։ Սպասվելիքը շատ բարձր է։ Մոտավորապես 70 ցեններից բարձր, եթե ուրիշ անակնկալներ չմատուցի բնությունը։ Սերմերից շատ գոհենք, իրոք արդակարգ։ Եթե ներդրում ենք այն ինքնարժեքը բարձրացնում ենք, բերքն է, սպասվելիքը շատ բարձր է։ Պարոն Գևորքյան, դուք եք մասնակցում այս ծրագրին։ Այո, ես եմ մասնակցում այս ծրագրին։ Ասեմ, որ շատ հաջողված ծրագիր է, 2 տարի ինչ մասնակցում եմ այս ծրագրին, նախորդ սերմերից կրկնակի անգամ առավել բերք է տալիս։ Իսկ ինչպիսի սերմեր եք ստացել։ Էլիտար սերմեր ենք ստացել, Կրասնադար 99 և Տանյա, կլեկայունությունը Բեզոսյայի նման 25-ից մինչև 30 կլեկայունություններ և բարձրորակ սերմե և հացամտերքի համար շատ լավ ալյուր է ստացվում։ Իսկ շարունակելու եք նույն սերմերով ցանկեր իրականացնել։ Այո, քանի որ շատ բերքատու է, սերմերը առավելություն շատ ունեն, նախորդ սերմերից շատ առավելություն ունեն, անպայման շարունակելու եմ ծրագրի մեջ մնալու։ Հայաստանի Հանրապետությունում 2010-14 թվականներին ցորենի սերմնաբուծության և սերմարտադրության զարգացման ծրագրի շրջանակներում Ռուսաստանի Դաշնությունից ներկրվել է աշնանացան ցորենի 7 սորտ, որոնք բաշխվել են ֆերմերային տնտեսություններին։ Տիկին Մխիթարյան, ինչից ելնելով 2012 թվականին 3 սորտ ներկրվեց։ Ծրագրի շրջանակներում մենք կատարեցինք հետազոտություններ այդ 7 սորտի, բիոմետրիկ չափումներ և վերջնական արդյունքում մենք առանձնացրեցինք 3 սորտ։ Ուստի 2012 թվականին Ռուսաստանի Դաշնությունից ներկրվեց 640 տոննա էլիտային վերարտադրության սերմացու, որը բաշխվեց Հանրապետության բոլոր գոտիներում։ Շիրակի մարզում տրվել է 111 տոննա էլիտային սերմացու։ Ծրագրում ընդգրկված շահառուների մոտ կատարվել են մշտադիտարկումներ, ուսումնասիրվել է դաշտերի վիճակը։ Պարոն Խաչատրյան, Շիրակի մարզի շահառուների մոտ սերմնադաշտերի մոնիթորինգը ինչպես է իրականացվում։ Մարզում եղած բոլոր 39 շահառուների մոտ
սորենի ցանկատարածքների վիճակը շատ լավ է։ Նույնիսկ կարելի ասել մի քանի շահառուների մոտ գերազանց այս պահին։ Դուք տեսնում եք սուպերելիտայով կատարված ցանկ, որը կարելի է գնահատել գերազանց։ Իմ ձեռքին հասկն է այդ սորտով։ Սա վասա սորտն է, մոտավորապես շուրջ 7 հեկտարի չափ կատարված ցանկ է։ Եթե այսօրվա վիճակով ոչինչ չպատահի, առնվազն 80 ցենտներ բերք կդաշտում։ Շիրակի մարզում հաջողությամբ իրականացվում է նաև կերային մշակաբույսերի արտադրության զարգացման ծրագիրը։ 2013 թվականի գարնանացանի համար արտերկրից ներկրվել է 9.5 տոննա եգիպտացորենի, 360 տոննա կորնգանի և 52.1 տոննա արհույտի սերմացու։ Բացի այդ, տեղական արտադրողներից ևս գնվել է 40 տոննա կորնգանի սերմացու։ Այս տարի գարնանացանի ծրագիրը մեկնարկեց, դա արդեն հաջորդ տարիների համար բավական ցանկ ունենք, կարող են և տեղի պայմաններում վերցնել բերված կորնգանի սերմացուն գյուղացիական տնտեսությունները և արհույտի և եգիպտացորենի, այսինքն ծա մեկնարկ տրվեց մարզում հետագայում սերմի բազա ունենալու համար կերային մշակաբույսերի ցանկատարածությունները ընդլայնելու առումով։ 2013 թվականի աշնանը ֆերմերները համաձայն պայմանագրի ստացած էլիտային սերմացուի դիմաց պետք է վերադարձնեն առաջին վերարտադրության աշնանացան ծորենի սերմացու։ Հանրապետության նախալեռնային գոտու խնձորենու այգիներում կատարվում են խնձորենու պտղակերի և հիվանդությունների դեմ պայքարի միջոցառումներ։ Պարոն Հարությունյան, ինչ ագրոտեխնիկական և քիմիական միջոցառումներ են անհրաժեշտ։ Այս տարվա եղանակային պայմանները խիստ բարենպաստ պայմաններ ստեղծեցին խնձորենու այգիներում հիվանդությունների զարգացման համար։ Ուրեմն շատ ուժեղ զարգացած է քոս հիվանդությունը, ինչպես նաև ալարացող հիվանդությունը, և այսօրվա մեր հետազոտությունները ցույց են տալիս, որ առաջիկայում մենք նաև կարող ենք վնաս ունենանք խնձորենու բակտերիալ արվածքից, որովհետև խոնավ պայմաններում ջերմաշճանի բարձրացման հետևանքով կարող ենք ունենալ նաև բակտերիալ արվածքով վարակված ծառեր։ Օրինակ այս ծառերը արդեն նկատվում է, նոր է նկատվում բակտերիալ արվածքը։ Նույնիսկ բակտերիայի արտադրությունը արդեն երևում է, էքսուտատ է կոչվում, որը բակտերիայի արտադրությունն է։ Ուրեմն այսպիսի ծառերին անպայման քիմիական միջոցառումները այդքան բարձր արդյունք չեն տալու, ուստի այստեղ պետք է օգտագործվի մեխանիկական պայքարի աշխատանքներ, այսինքն ուրիշքան շուտ, նայեք, եթե մենք այս շրջանում մենք հեռացնենք, մենք փաստորեն այս թևը, որը որ ճյուղը նստած էր վրան, մենք վարակ չենք ունենա թևի վրա, իսկ եթե մի քիչ ուշացնենք մենք այս հատումների հեռացումը ճյուղերից, արդեն կարող են ճյուղերը վարակվել ու ստիպված են լինելու այդ ժամանակ արդեն մենք այս հաստ ճյուղերը հեռացնել, որպեսզի հաջորդ տարվա համար մենք վարակ չունենանք։ Ուստի առաջարկում ենք, որպեսզի մեր հողօգտագործողները շատ ուրախալի լինեն այգիներում և այսպիսի ճյուղեր, վարակված ճյուղեր չսպասեն, որ չորանան, այս ճյուղը անպայման չորանալու է, ու քանի որ գնա, նա ավելի շատ բակտերիա արտադրի ու ասեն ճյուղերին է վնասել։ Ուստի պետք է հետևողական լինեն և հեռացնեն այս բոլոր ճյուղերը ու անմիջապես այրեն, չի կարելի դաշտում թողնել, գցել դաշտում, սա պետք է հավաքվի և հեռացվի դաշտից։ Գյուղատնտեսության նախարարության ծրագրերի իրականացման գրասենյակը Շիրակի մարզում իրականացնում է արոտավայրերի բարելավման ծրագիր։ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանն աշխատանքային այցով եղավ Շիրակի մարզում, որտեղ մարզպետ Ֆելիքս Ծոլակյանի հետ այցելեց Ամասիայի և Ախուրյանի տարածաշրջանների 4 համայնքներ։ Տեղում ցանոթացավ այն աշխատանքներին, որոնք իրականացվում են համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման և մրցունակության վարկային ծրագրի միջոցով։ Վարկային այս փաթեթը մշակվել է Համաշխարհային բանկի փորձագետների հետ համատեղ, նպատակն է աջակցել անասնապահական ուղղվածություն ունեցող համայնքների առավել մրցունակ ու կայուն համակարգերի կայացմանը։ Այս ծրագիրն որ իրականացվել է ջրարդյունաբերական հասման, շատ լավ է, ես դուք ինքներդ իմացաք, լսեցիք, մի երկրորդ հարցն է բացվել, ծրագիրը շատ լավ է, բայց խնդրենք, որ շարունակություն ունենա այս ծրագիրը։ Այսօր մենք մեր անասունը կգնահատվել է, ովերն ու մոզիներ մինչև 2 տարեկան, նույն նախրի մեջը կարձան, մեզի փարախ է պետք։ Այդ փարախը մենք մեր գյուղից մինչև հեռագնա մեր անունը 13 կիլոմետր հեռավորության վրա, եթե մեր անասունը 13 գնա, 13 հետ վերադառնա, մեզի օգուտ չի տա։ Մենք երբ որ այս ծրագիրը իրականացնում ենք, գյուղացիների կարծիքն ենք արցնում, այսինքն համանքի, ասում են ինչ եք ուզում,
Եթե ուզում եք, ես տրակտոր տանք։ Մեկ ասում չէ, տրակտոր չեմ ուզում, մի հատ փոքրիկ սառեցման կետ թող լինի մեզ, որ կաթը մթերեն։ Հասկանում եք։ Գյուղեր կա, որ այդ կաթի մթերման կետն ենք ստեղծել։ Գյուղեր կա, որ մենք նաև վերամշակման ցեխ ենք կառուցում։ Վերամշակ, որպեսզի պանիր արտադրեն։ Հիմա դուք եթե ձեր պանջը ներկայացնել եք արոտավարիրում, որպեսզի ունենաք կացարաններ փոքրիկ, այդ էլ կանենք մենք։ Բասեն համայնքում ավարտին է մոտենում արոտավայրերի բարելավման ծրագիրը։ Ծրագրի շրջանակներում իրականացվել է 3 կիլոմետր 200 մետր ճրագից եւ անցկացվել, կառուցվել է 4 հատ ճրահավաք խմոսներից, ունեցել են 2 հատ ճրահավաք կապտաժներ, որոնք մաքուր ջուրը տեղափոխել են այն հատվածները, որտեղ որ ընդհանրապես ջուր չի ունեցել։ Արոտներ եղել են, բայց ջուր չունենալու պատճառով այդ արոտները կամ աշունը վառվել են, կամ էլ մնացել է ծևի։ Իսկ հիմա կարող ենք փաստացի ապացուցել, որ տվյալ տարածքները բոլորը օգտագործված են ըստ կոոպերացիայի կազմած արոտների գրաֆիկներով։ Համապատասխան ժամանակահատվածը մարածվում են, տեղափոխվում են, ճրվում են, ամեն ինչը նորմալ։ Շատ քննադելի։ Գյուղացին, եթե չունեցավ հնարավորություն անասուն պահելու, հող մշակելու, ուրեմն գյուղացը չի կոչվում, պետք չէ ապրել այդտեղ։ Իսկ այս ծրագիրը մեզի օգնեց, որ գյուղում ինչ-որ տեղեր արդագաղթն է դադարեցել։ Անցած տարվա համեմատությամբ խոշոր անասունների գլխաքանակը 200 հատով ավելացել է։ Մոտավորապես 800 հատով ավելացել մաներ եղջավոր անասունների գլխաքանակը։ Ներկա պահից ներքևի մասի տաշտակների մոտ անասունների գնույնը դեռ գնանք, հարցնենք ցանկացած մեկին, կատնատվությունը կրկնակի անգամ ավելացել է անցած տարվա նույն ժամանակահատվածի համաձայն։ Վստահությունը նույնությամբ։ Քանի որ ներդրված ծրագիրը պետք է լինի հոգուց սպառողին, նախարար Սերգո Կարապետյանը խոստացավ կարգավորել արհեստականորեն իջեցված կաթի մթերման գները։ Այսօր դու ոչ մի կոպեկ չես ծախսում կովը պահելու համար։ Այսինքն կգնա մինչև նոյեմբեր ամիս։ Այս սեզոնի համար 140 դրամը շատ լավ գինա։ Ուղղակի թույլ չենք տալու, որ այդ գնից իջացնեն։ Իսկ ձմեռվա ամիսներին գինը պետք է բարձանա, որովհետև յուղայնությունը բարձանում է, կավի ծավալները պակասում են։ Յուղայնությունով չեն տալու։ Յուղայնությունը պետք է որոշեն։ Չէ, մեզ յուղայնությունով չեն տալու։ Սխալ են անում, յուղայնությունով պետք է տան, այո։ Չէ, մեզ յուղայնությունով։ Մենք ասել ենք, յուղայնությունով պետք է լինի։ Հիմա ես խոսք եմ տալի ձեզ, որ 140-ից դու չենք տալի չասնեն, բայց այս սեզոնի համար շատ լավ գինա։ Գյուղացիները հանդիպման ժամանակ նախարար Սերգո Կարապետյանի ներկայացրեցին իրենց խնդիրները, ակնկալելով աջակցություն ծրագրի շրջանակներում։ Գյուղի հիմնական խնդիրը առաջ է հետին դպրոց աշակերտ չունենք, բնակչությունը գնացին, եթե դպրոց չեղավ, ինչ գյուղ, առաջա հերթ, չունենք ջուր, ծմերվա պայմաններում, մինչև անգամ ձույն են հանում, որ ջրի հարս լուծ է ժողովուրդը, շրամբարներ կա, քայքայված են, պետք է վերանորոգվի, գծերը, ճրագիծը, ամբողջ քայքայված է, պետք է վերանորոգվի, դրա համար ֆինանս է պետք, ֆինանսել, չգիտեմ, գյուղապետարանի միջոցները հնարավորություն տալիս է դա, անե թե ոչ։ Իսկ անասնաբուծությունը ինչպես է զարգացած։ Անասնաբուծությունը ոչ չէ, այսինքն անասնաբուծությունը, այսինքն անասնաբուծական երկիր է։ Ես բան դեմ չեմ, ով ինչ կան հնարավորություն ունի, այդ կանել անասուն կպայ է։ Արդենիք համայնքում բանրի արտադրությամբ զբաղվող ձեռնարկությունը չունենալով կաթի մթերման խնդիրներ ուներ իրացման դժվարություններ։ Դուք այսօր առաջնահերթ պետք է մտածեք որակի, արտադրանքի որակի վերաբերյալ։ Եթե նորմալ որակ ունեցաք, մեծականակ արտահանում ալինելու։ Այսօր Ռուսաստանը մեզանից շատ մեծ ավաններով պանիր ա ուզում։ Անցյալ ամիս 48 տոննա պանիր հանրապետությունից դուրս եկել։ Այսինքն պահանջարկը կա, եթե որակը տեղնա։ Իսկ շատ հաճախ ես ինքս շուկայից երբ որ գնում եմ պանիր, ուտում ես թրիկի համատալի, ուրիշ տոննակի համագալի։ Հասկանում եք, պետք է կարողանաք որակ ապահովել։ Եթե որակը ապահովեցիք, քնդիր չեք ունենա իրացման։ Վերամշակող ընկերության եւ ֆերմերների միջև ձևավորվել են կայուն փոխհարաբերություններ։ Պարոն Ղարիբյան, քանի ֆերմերից եք կաթ մթերում։ Մոտավոր 40-45 տնտես վարող սուբյեկտներից ենք կաթ հավաքում եւ ես անձնական ունեմ 700 լիտր կաթ սուտկվան մեջ էլ։ Մեր լիտրը կաթը այժմ 140 դրամ։ Նախկինում եղել 150 դրամ, այս մոտավորես իջացրել ենք ու այս ծևեր երևի պաշտպանվի։ Ես ինքս էլ ուզում եմ, որ չեժանանա, ավելի թանկանա, քանի որ ես ինքս էլ ունեմ արդարադրություն կաթ։ Իսկ օրեկան քանի լիտր կաթ է մթերվում։ Օրեկան 3 տոն կեսից մինչև 4 տոննա։ Ծրագրի շրջանակում Շիրակի մարզի 9 համայնքներում արդեն հիմնադրվել են արոտ օգտագործողների սպառողական կոոպերատիվներ։ 5 համայնքում ավարտվել են արոտավայրի ջրարփիացման համակարգերի շինաշխատանքները։ Արոտ օգտագործողների միավորումները ստացել են ժամանակակից գյուղտեխնիկա։
Ես ինձ հետաքրում էր ավելի շատ պարարտանյութերի դեզվարելիքի հասանելիությունը գյուղացիական տնտեսություններին եւ բոլորն էլ ասին որ ստացել են իրենք նույնիսկ եթե ուշում եք մի գյուղում ես արդեն ինչ գնով եք գնել այսինքն համայնքներ կա որտեղ մի երկու դեպք է պատահել որ 6000 դրամը տալու ժամանակ 100 դրամ էլ համայնքապետերը ինչ որ ծախսերի տեղափոխման ծախսերի հետ կապված գումար են գյուղացիներից կանձել մենք այդ խնդիրը անմիջապես լուծել ենք այդ գումարները հետ է տրվել գյուղացիական տնտեսություններին եւ մենք լրատվամիջոցներով ընդհանրապես մի քանի անգամ հայտարարել ենք որ գյուղացիական տնտեսությունները պետք է վճարեն 6000 դրամ մեկ բարկի համար ավել պետք չի վճարել որովհետեւ մենք պարարտանյութ հասցնում ենք համայնքներ հենց տանում ենք հասցնում ենք իրենց դուռը այլ այնտեղ լրացուցիչ ծախսերի կարիք չկա Պարկային ծրագրի ռեսուրսների խնայման հաշվին Շիրակի մարզի եւս 3 համայնքներ կներգրավեն համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման եւ մրցունակության վարկային ծրագրում։ Ծրագրի շրջանակներում նախատեսվում է այն գյուղերին, որտեղ ծրագիր են կանում, մոտավորապես 30%-ով ավելացնել կաթի եւ մսի արտադրությունը։ Ծրագրի շրջանակներում նաև օժանդակություն է ցուցաբերվում անասնաբուժական խնդիրների առումով։ Մենք տեղադրելու ենք մարզերում անասնաբուժական կենտրոններ, որոնք պետք է սպասարկեն ֆերմերային տնտեսություններին բազմապիսի ծառայություններ մատուցելով, մասնավորապես արհեստական սերմնավորման առումով, որը շատ օգտակար է տոհմի բարելավման եւ կատնատվության բարձրացման առումով։ Ծրագիրը շատ պահանջված է, ասեմ, ամբողջ հանրապետությունում եւ արդեն իսկ բանակցություններ են վարվում համաշխարհային բանկի հետ ծրագիրը դարձնելու շարունակական եւս 100 համայնք հետագա երկրորդ ծրագրում ընդգրկելու համար։ Կոոպերատիվը այդ հարցերը բոլորը հստակ լուծում է։ Ինքնաշխատով կատարվում են աշխատանքներ, հագավորումներ, վար եւ մնացած բոլոր աշխատանքներ, որի համար շատ-շատ շնորհակալ ենք մեր կառավարությանը։ Իրոք կեզավոր խոսքեր չեն, բնակիչներից դուք ինքներդ լսեցիք, եթե մարդու սեփական կրբանի գումարը կավելանա կաթի կամ մսի միջոցով, դա անձամբ իր մոտ կսկսենք։ Մենք միշտ սովորել ենք բողոքելու, բայց իրոք այսօր մենք այս արդյունքից շատ-շատ օգուտ ենք։ Արդարացակներ չունենք։ Նախարարի վերջին կանգառը Ախուրյանի տարածաշրջանի Կառնուտ համայնքի ցորենի եւ կարտոֆիլի ցանկատարածություններն էին։ Հացահատիկային մշակաբույսերի ցանկերն իրականացվել են պետական միջոցներով հող օգտագործողների աջակցության ծրագրի շրջանակում սուպերելիտային եւ էլիտային վերարտադրության աշնանացան ցորենի սերմացույով։ Մասնագետների հավաստիացմամբ այստեղից սպասվում է առատ բերք։